Ես ծնվելեմ Մարտակերտում, սովորել եմ միջնակարգ դպրոցում Թեմիկ Ավթանդիլյանի անվան, ավարտելուց հետո սովորել եմ հաշվապահական բաժնում, աշխատելուց ծանոթացել եմ ամուսնուս հետ, ամուսնացել եմ Հասեր Կոճողոտ գյուղ, ապրել եմ մի մեծ գերդաստանի ավանդական տան, որտեղ ունեցել ենք տարազով հագնված այա, իսկական այա, հա, որը ապրել է 103 տարի մեզ հետ, ունեցել եմ 4 երեխա, իրենք էլ մեծ գերդաստան են եղել երեխաներով հարուստ, ու շարնակվալը տենցել, ես էլ եմ ունեցել 4 երեխա, ապրել ենք երջանիկ, մինչև դեպորտացվելը, որ ամեն ինչ կորցրել ենք, նրանց հետո վերադարձել, զերոյից սկսել, մեծ հողամաս ենք ունեցել, սեփականաշնորված աշխատանքներ ենք կատարել, ապրել, երեխաներին մեծացրել, ամուսինս դպրոցում աշխատում, ինքը իր աշխատանքով, աշխատանքից հետո մեր հողամասը, երեխաները ավարտել են, 4-ս էլ ավարտել են բարձրագույն, մեծս իր մանկավարժ աշխատում է Վիրին Հորաթաղի միջնակարգ դպրոցում, տղաս իր կինը նույնպես դպրոցում են աշխատում ամուսնուս հետ, մյուս աղջիկս գյուղի փոստի վարիչն է, փոքր տղես բեզ մեթերսում բան աշխատում, հերթափոխի պետ աշխատում, այդ հենց ունենք մեծ տնտեսություն, անասուններ ենք պահում, խոզաբուծությամբ ենք զբաղվում, ոչխարաբուծությամբ ենք զբաղվում, աշխատում ենք, չէ որ մենակ աշխատանքով կարող ես, ապրելու այդ կամ մեծ աշխատանք կատարելուս կարաս երեխաների այդ պահես մեծացնես, բայց ես որ մեծացել եմ քաղաքում այդ կամ բաներից, ոչ մի բան գաղափար չեմ ունեցել, ուղղակի մեծերիս խորհուրդով, նրանց աշխատանքը գնահատելով, նրանց խոսքը մեծարելով ամեն աշխատանք սովորել եմ ու դարձել ինձ մոտ սովորություն, մեծ աշխատանք, առավոտյան ժամի 7-ից, 6-ից անասուններով ենք զբաղվում, հանդ ենք ուղարկում, անցնում ենք մեր ասենք դաշտային գործերին, նրանց հետո թորնիկներ են պահում, ծնողներ աշխատանքի են գնում, 4 երեխա ունեմ, 9 թոր, որոնցով շատ ուրախանում եմ, կյանքիս իմաստը երեխաներն են, իհարկե, եւ թորները. Ասենք ինչքան էլ հոգնած գործից գալիս ես, եթե թորների հետ նստում, խաղում, շփվում, սիրում ես, հոգնածություն միանգամայն անցնում է։ Աշխատել եմ կոլտեսությունում նախնական, ես որ հաշվապահեի Ռոնոյում, տեղից ամուսնացել եմ տեղափոխվել, միանգամայն անցել եմ դաշտային գործերի, որպեսզի իմ, ոնց որ ասեմ, ստաժս չկորչի։ Աշխատել եմ ընթացքում գրասենյակում հաշվապահ եմ աշխատել, նրանց հետո մի քանի տարի անց նորից գյուղապետարանում եմ աշխատել, հիմա էլ որ կեսուր ծանր հիվանդ էր, ծանր հիվանդացավ, թողի գործը, մնացի տունը, պահեցի, այան շատ բարի հոգի ուներ, շատ իրոք կեսուրս, կեսրարս, իրենք շատ լավ ինձ ընդունալն, որպես հարս ես շատ գոհում իրանցանա, ինչ վրսվերալում, ասենք ինչ աշխատանք սովորել եմ, տալերի կեսուրից եմ սովորել, չէ որ ես 19 տարեկան էի ընդամենը, որ հարս եմ եկել, ոնց որ կասեն դպրոցական նստարանից վեր եմ կացել, հարս եկել, իրենք ինձ ամեն ինչով օգնել են, պատժերժկան, երեխաներիս մեծացնելու գործը, իսկ այան, այան ես չեմ կարա, ոնց նկարագրեմ, որ կարամ ես նրա, ոնց ասեմ, նա ինձ համար ոնց որ մի մայր, այդ ձևի խրատական, ասեր, բեր երեխան, ես պահեմ դու գործը չշուտարա, որ կեսուրը չգա վրետ խոսի, ասենք թեկուզ մեծ կին էր 100 տարեկան, չէ, ասեր,
դե երեխան քնալա, մի նստիր, վեր կա շշուտ գործերը տարա, այս բանս մնաց, այն բանը մնաց, խորորդ հատու, կին էր այդ կինը։ Տասնը երկու շունչը տասը տարի մի հարկի տակ ապրավում։ Ես մի տարիա, որ մեզ տղես առանձնացրալա առանձինը ապրում, ունի երեք երեխա, եկել եմ անհոգ, ոչ մի բանի ստեղյակ, մի աղջնակ հարս եմ եկել։ Բայց իրենք ինձ հասկացնելով, դասերակելով, ինձ պատրաստել եմ որպես կին։ Կինը պետք է լինի հարգող մեծերին։ Պետք է նրանց խոսքը միշտ հաշվի առնի, չէ որ մեծը երբեք մեզ սխալ ուղղություն չի տալիս, միշտ մեզ խորհուրդ է տալիս, որ աշխատենք, առավոտը շուտ վեր գնանք, որպեսզի կարողանանք մեր երեխաները պահենք, մեծացնենք։ Կինը պետք է լինի աշխատասեր, ամենագլխավորը, ճիշտ է, հոգնում ենք, բայց ցույց չենք տամ, որ հոգնում ենք, մեր աշխատանքը կատարում ենք, սուսիկ փուսիկ։ Ուրեմն ավարտելուց հետո անմիջապես աշխատանք էի մտել Ռոնոյում։ Ուրեմն մի ամիս էլ չկա, որ արդեն աշխատանք էի, իսկ մոտեցա մի ջահել տղամարդ, ասելով Վեդմոս աշխատավարձի, Վեդմոստը տուր, որ տանի։ Տվել եմ իրեն իմ դպրոցներ կոճողոտը, տվել եմ իրեն ու չիմանալով, որ պիտի աշխատավարձ ստանա, հետո Վեդմոստը բերի հազնի, ասեցի կտանեք ձեր դիրեկտորը կստորագրի, կբերեք։ Դե ինքն էր, որ նոր էր աշխատանքի մտել, ինքն էլ էր իզ նման յուղական ասած չինի, խամ։ Ուրեմն վերցնում գալիս է դպրոցը, դիրեկտորը ասում է, ես գիտեմ, որ մեր հաշվապահը նոր եկա, դու էլ ես նոր եք տար, աշխատավարձը ստաց, այդ Վեդմոսի երեսով թող, բանը դուրս գրման օրձերը տան, գնա աշխատավարձը ստաց, բեր։ Պիտի ու հետո է դիրեկտոր գալիս, ինձ նկատողություն է տալիս։ Այ մեր աշխատանք, մեր հանդիպման բանը տեղից է սկսվում։ Նրանց հետո ամուսնանում ենք, 8 տարի է մի հարկի տակ միասին ապրում ենք և մեզ դժվարություն ասենք, թե ունեցել ենք, չէ, աշխատել ենք, ինքը աշխատասեր, սիրում է աշխատանքը, սիրում է մեկ էլ աշխատենք, երեխաները մեծ սերմանալ այդ աշխատասիրությունը, կեսր այս ու կիսր ու չես պատկերացնի, որ կին ու ամուսին են, ոնց որ քույրը եղբայր իրար համար ոնց էին պայքարում ու իրանց մզետի օրինական ծառայել, մինչև այժմ էլ գիտես իրանց մեծ ստիմի սովորություն կա, ասում է դելականք հարսը դիշ չեմ գցում, դելականք հարսը դաստիրակում են։ Երջանիկա իր ընտանիքով, իր երեխանները հաջողակ լինելով, ոնց որ մեծերն ասում, նամուսով երեխաներով, ես այդ երջանկությունը մեծ ապրում եմ, շատ մեծ ու գողում իմ երեխաներից, որոնք որ միշտ ինձ երջանկացրալ են, տխրություն չեմ պատճառել ինձ երբեք, օջախը կնոջից է կախված, կինը կարող է մի վայրկյանում լրիվ քանդի, և կարող ամի վարկյանում ետ վերակարուցի, դա ճիշտ է ասված, իհարկե օջախի ամրությունը կնոջից է կախված։ Տղամարդ աշխատավոր մարդա, դրսի մարդա, ներումներով, ամեն ինչով պիտի ընտանիքը տամուր պահես, դա կնոջից է կախված այդ ամրությունը։ 92 թվականին գյուղը թողել, գնացել ենք, ապրել ենք Աբովյանում։ Ես չեմ սիրել քաղաքի կյանքը, թեկուզ քաղաքում եմ մեծացել,
չեմ սիրել քաղաքի կյանքը։ Կարծես գյուղում դու ապրում ես անհոգ։ Աշխատանքի մեջ ես, սկիզբ չես զգում օրդ ոնց անցնում։ Դրա համար քաղաքում քաղաքը չեմ սիրել բաբշե։ Ու ես զարմացել եմ, գիտես, ոնց եմ ապրել 19 տարի այնտեղ։ Էն ամբողջ օրը պարապն ստաց, ես դիվանից, են դիվանը, են դիվանից, ես է, որ ձմերվա սեզոննա չէ գալիս, ինքան անտանելի է դառնում մեզ համար։ Ճիշտ է, թորները պահում, կեսորվա ճաշա պատրաստում, ես մին տարբեր գործ էր, բայց էլի որ քիչ աշխատանքը, բայց որ տնից դուրս ես գալիս, հանդես գնում, բոստան ես մտնում, կարծես լավ ես զգում, դա կարող է, երևի լուսողն էլ կարող ասես, այ երևի չափազանցած, բայց ոչ, ես տենց եմ սիրում։ Կանայք միշտ պետք է լինեն երջանիկ, իրանց մեր ձգտումը երջանիկ լինելն է, քանի որ ես արդեն այդ ձգտումը չունեմ, եթե ով ունի թող Աստվածի կատարածի իր այդ ձգտումները։ Մենակ սիրո ուժով, կարաս պայքարով, ընտանիքդ պահես, ուրիշ միշտ մի պենալ։